Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ես հիմա գտնվում եմ մեր գործընկեր, իմ ընկեր Գևորգ Ստեփանյանի տան բակում։ Գիշերը ժամը 4:30, սիրելի հայրենակիցներ, ստակների կողմից հարձակում ա տեղի ունեցել։ Կոտրել են Գևորգ Ստեփանյանի պատկանող ավտոմեքենայի ապակին, այրել են ավտոմեքենան, այն պարագայում, որ տանը Գևորգ Ստեփանյանի ընտանիքը, փոքրիկ անչափահաս երեխաները քնած և այդ ձայնից, այդ հարձակումից ահաբեկված դուրս գալով, հիմա ուզում եմ ցույց տամ, ինչպես է տեղի ունեցել, ուրեմն կոտրել են ապակին, որից հետո ակնհայտ է, որ ինչ-որ վառվող հեղուկով այրել են, նետել են ավտոմեքենայի ներսը։ Այրել են։ Ձայնից ահաբեկված հարևանները Գևորգ Ստեփանյան դուրս են եկել, զանգահարել են 911, բայց համապատասխան կառույցը շատ անհասկանալի ձևով թվացյալ ուշ է ժամանել և ի շնորհիվ հարևանների, ովքեր այդ պայթյունի ձայնից, այդ հարվածի ձայնից, որովհետև տենց նմանատիպ ձայն ա դուրս եկել, ավտոմեքենան էլեկտրական ավտոմեքենա է և անհասկանալի է, թե այնուամենայնիվ ինչ ա տեղի ունեցել, հարևանները հանգցրել են կրակը, մինչ փրկարարների ժամանումը։ Հիմա տեսեք, այսինքն պատկերը և, սիրելի հայրենակիցներ, Գևորգին անձնապես ունենալով ջերմ հարաբերություններ, ընտանեկան ընկերություն, բարեկամություն միասին իրար հետ, ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, Գևորգը Ստեփանյան անձնապես ոչ մի թշնամի չի ունեցել։ Իր ապրելու ամբողջ գիտակից կյանքում երբևիցե ոչ մի մարդու հետ անձնական խնդիր չի ունեցել։ Եվ այս փաստը, ես դուրս գամ այս հատվածից, միայն ու միայն իմ գնահատմամբ կապ ունի Գևորգ Ստեփանյանի և Մայր Հայաստան դաշինքի քաղաքական գործունեության հետ։ Ակնհայտ է, որ վերջին շրջանում այն դեպքերը, որ բացահայտվում է մեր կողմից և Գևորգ Ստեփանյանի կողմից, իրար հետ մենք երկուսով միասին մանկապարտեզի բակում թափված լույսերի խայտառակ իրավիճակներն ենք արձանագրել, Գևորգ Ստեփան արձանագրել է Ծիծեռնակաբերդի անցումը, բազում կոռուպցիոն դեպքեր, և մեր գործընկերներից Գևորգ Ստեփանյան միակն էր, ով անընդմեջ ասում է, որ քաղաքում ճգնաժամ է և ճգնաժամը հաղթահարելու մեկ լուծում ունի՝ արտահերթ ընտրություններն էր։ Եվ այս պարագայում, եթե մտածում են, որ վերադարձել են 90-ականներ և փորձելով մարդու ավտոմեքենան այրել, լռեցնել, ուրեմն ասեմ, գլուխներդ քարին եք տվել, երեսներդ պատին եք տվել։ Այսինքն այն համակարգված պայքարը կոռուպցիայի դեմ, որ կա, շարունակվելու է և քաղաքը իրոք ճգնաժամի մեջ է։ Այսինքն ինչ տեղի ունեցավ, երեկ ՔՊ-ն, շատ ուղիղ եմ ասում, քաղաքացիական պայմանագիրը խրախուսեց բռնությունը և լկտիությունը, և դրան հաջորդեց շատ արագ մյուս դեպքը։ Հաջորդեց սրան շատ արագ մյուս դեպքը։ Խիստ դատապարտում եմ, խիստ դատապարտում եմ այս ոճը, այս աշխատելաոճը, հասկանում եք։ Եվ ստեղ ուրիշ հարց կար, երկու օր առաջ խոսում, ասում էիք, բա որ տնից մեկը դուրս գա, դանակն առնի ընկնի հետևը, այսինքն հիմի դուք ինչ եք ուզում սրանով հասկացնել մեզ, հասկանում եք։ Եվ եթե մտածում եք, որ Գևորգ Ստեփանյանին կարող եք լռեցնել կամ Գևորգ Ստեփանյանը դրանից հետո չի պահանջելու ու չի ասելու, որ քաղաքում ճգնաժամ է, սխալվում եք չարաչար։ Նորից խիստ դատապարտում եմ, և եթե ոստիկանությունը շատ արագ մի քանի օրվա մեջ չբացահայտեց ու չներկայացրեց, չնայած բացահայտելու պարագայում էլ ինչ որ մի հատ կգտնեն ինչ որ մեկին, կփորձեն ուրիշ բան սարքել, բայց դե ակնհայտ է, այս նորից եմ կրկնում, Գևորգ Ստեփանյանի հետ ունենալով անձնական ընկերական հարաբերություններ արդեն 15 տարուց ավելի, Գևորգ Ստեփանյան իր ապրելաոճով, բացի ՔՊ-ի կոռուպցիայից ու ՔՊ-ից որ տրորել է, կյանքում ոչինչ չի տրորել, ոչ մի մրջյուն, հասկանում եք, եւ Գևորգ անձնապես ոչ մեկի հետ ոչ մի խնդիր չունի։ Խիստ դատապարտում եմ, խիստ դատապարտում եմ այս գործելաոճը, խիստ դատապարտում եմ, սպասում ենք, տեսնենք իրավապահ մարմինները իրենց ինչպես են դրսևորում, եւ նորից եմ կրկնում, նորից եմ կրկնում, երեկվա ՔՊ-ի պահվածքը խրախուսել թաղապետին, այսինքն իրավապահ մարմիններին, որ գիտեք ինչ կա, թեթև ոչինչ չի եղել, օրինակի համար նորմալ մեղադրանք չեն առաջադրել, ոչ մի բան իր արածի համար չեն արել, թևերը փռել ու ասել ամեն ինչ անցած է, դրան հաջորդում է այս պատկերը, հասկանում եք, դրան հաջորդում է այս պատկերը։ Մեկ անգամ եւս ցույց տամ ինչ ա տեղի ունեցել, քանի որ հիմա շատ-շատ հայրենակիցներ ուղիղ եթերով միացել են ինձ։ Տեսեք, գիշերով եկել հարվածը ջարդել են պատուհանը, պատուհանի ներսը գցել են, լսել են վառվող հեղուկ, շուտ բռնկվող հեղուկ, չգիտեմ բենզին ա եղել թե ինչ ա եղել, որից հետո այրել են։ Այդ հարվածից, այդ հիմա հոտից զգացում ոնց որ բենզին լինի, եթե անկեղծ, եթե ճիշտ ասեմ, դրանից հետո սիրելի հայրենակիցներ, Գևորգ Ստեփանյան դուրս ա եկել, Գևորգը այս տանն ապրում է իր անչափահաս երեխաների եւ կնոջ հետ, եւ ի շնորհիվ հարեւանների, ովքեր շատ արագ արձագանքել են, դուրս են եկել, հարեւանների օգնությամբ կարողացել են կրակը մարել։ Նորից մեկ անգամ եւս ասում եմ, խիստ դատապարտելի է, խիստ դատապարտելի է։ Եւ եթե ՔՊ մտածում եք կամ իշխանություն մտածում եք, որ 90-ականներն ա ու կարող եք լռեցնել ընդդիմադիրներին կամ Գևորգին Ստեփանյան, նորից եմ ասում, գլուխներդ քարին եք տվել, երեսներդ պատին եք տվել։ Նորից եմ կրկնում։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, ես նորից կանդրադառնամ այս թեմային պարբերաբար։